Են ինչ հիմա կասեմ, իմ համար ամենեն անկեղծությամբ, մի գուցե ամենա վերջում եմ ես իմ անունը, ես չգիտեմ, բայց ես համոզված եմ, որ հայերի 90%-ը սրա մասին տեղյակ չի։ Ու դրանց մեջ այսօր մտնում է նաև Հայաստանը։ Դրա համար այսօր աղանդները իրանց պահում են հավասար առաքելական եկեղեցու։ Ես լուրջ եմ ասում, ես վստահ եմ իմ ահագին մարդ մտորումների մեջ, հա, ինձ թվում է մի 10%-ը սրա մասին, գիտեմ։ Եթե ես սխալվում եմ, ապա ես համ խնդրում, համ պահանջում եմ իշխանություններին, ներկա, նախկին, բոլորին, կաթողիկոսին, հոգևորականներին, եկեղեցուն, արձագանքեք, բարձրաձայնեք, եթե ես սխալ եմ, ինձ ուղեք, ցույց տվեք ինձ որևիցե մի փաստաթուղթ, որևիցե մի օրենք, որևիցե մի հռչակագիր, հայտարարություն, ինչ-որ մի բան։ Պատերազմ, ամուսինը կնոջը սպանեց, ջահել աղջիկ կամուրջից նետվեց, պայթյուններ, սենց եւալ։ Ես չեմ ասում իմ կարծիքը, բայց չգիտեմ, դուք ո՞նց եք կարծում, կապ ունի դրա հետ, թե չէ։ Ես ես հարցին ուղղակի ինքս մինչև մարսեցի ես ինֆորմացիան, սենց կարճ ու թեթև առադառնում եմ։ Գիտեք, ինչքան էլ ես ռեալիստ եմ, բայց կան բաներ, որ ավելի իրական են, քան կարան ձեզ թվան։ Ու ես կսպասեմ հոգևորականների, եկեղեցու, մայրաթորի, իշխանության արձագանքին այս թեմային։Հայր ջան, բարև ձեզ։ Այն ինչ հիմա կասեմ, իմ համար ամենեն անկեղծությամբ, մի գուցե ամենավերջում եմ ես իմ անունը, ես չգիտեմ, բայց ես համոզված եմ, որ հայերի 90%-ը սրա մասին տեղյակ չի։ Ուրեմն շատ պատահական ու պետք էր, բացեցի Վիկիպեդիայում Հայաստան ու գրված է այնտեղ Հայաստանի մասին, հայկական, Հայաստանի պետական զինանշան, Հայաստանի պետական դրոշ, Հայաստանի հանրապետության հիմնը, Հայաստանի պետական լեզուն, տարածությունը, մի խոսքով ամեն ինչ, նույնիսկ ծովի մակարդակից ինչքան է բարձր, որ թվին ինչ կառավարման մեխանիզմ է եղել, թագավորություն, հետո նախագահական, պարլամենտական, մի խոսքով ամեն ինչ։ Ու միամիտ նկատում եմ, որ գրած չի պետական կրոն, տարօրինակ էր, բայց դեռ այդքան չխորացա դրա վրա, հետո սկսեցի ուսումնասիրել այդ թեմա, որտեղ հետաքրքիր էր, ամենակարևորագույն բաներից մեկը, ինչը պետք է ներկայացնի քո երկիրը, քո պետությունը, այդ կրոնն էլ է, չկա։ Ի սկզբանե ասեմ, բազմիցս եմ ասել, եւս մեկ անգամ հիշեցնեմ, ես ոչ մի կրոնի չեմ պատկանում, ես ունեմ Աստված, ես ունեմ երկնային հայր, ես իր հետ ապրում եմ, ես իրանով ապրում եմ, ես իրա շնորհիվ ապրում եմ, իմ ամեն վարկյանը լցված է Աստծով, բայց ես ոչ մի կրոնի հետևորդ չեմ, բացարձակ ոչ մի, ես իմ զգացածով, իմ Աստված հետ, իմ որոշումն է, ես բազմիցս ասել եմ, դրա մասին չի խոսքը, բայց տեսեք, մենք մինչև այսօր գիտենք, որ Հայաստանը դա քրիստոնյա պետությունը, որտեղ կարդում ես, որտեղ նայում ես, գրած 301 թվականին Հայաստանը քրիստոնեությունը ընդունեց որպես պետական կրոն, վերջ, ոչ մի տեղ չկա, որ դա մինչև այսօր տենց էլ կա, լավ էդ էլ մի կոն։ Սկսեցի ուսումնասիրել, հա, աշխարհի որ երկրները ունեն պետական կրոն, որոնք չունեն եւ այլն, ուրեմն ինչն է հետաքրքիր, որ ես ինչ կարծիքի, ինչ հետևության եկա, գլոբալիստներ ասեմ, ես չգիտեմ ինչ անունով տամ, բայց ամեն դեպքում նրանք, ովքեր ուզում են ողջ մարդկությանը ստրկացնեն այդ կալոնավիրուսով, այդ դիմակը հանդեսով, նվաստացնեն, ստորացնեն, ամեն կերպ ուզում են պետական մակարդակով նույնիսկ մարդկանց կապը կտրեն Աստծուց, ու աբսուրդը որն է, ես հանդիպեցի մի քարտեզի, որտեղ գույներով նշված են այն պետությունները, որոնք ունեն պետական կրոն, ու մեծամասնությունը աշխարհի նշված էր մոխրագույնով, ու դրանք այն պետություններն են, որոնք չունեն պետական կրոն, ու այդ պետական կրոն չունեցող պետությունների մեջ նաև Հայաստանն է։
Դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Տեսեք, բացում ես համացանցում, գրում ես օրինակ Հայաստանի կրոնական բան, ինքը բերում է կրոնը Հայաստանում, չի բերում Հայաստանի պետական կրոն։ Կրոնը Հայաստանում այդ նույնն է, ոնց որ օրինակ, ինչ չգիտեմ, ասես դրոշները Հայաստանում, ոչ թե Հայաստանի պետական դրոշ, այլ դրոշները Հայաստանում, որ աշխարհի դրոշներից կա, կամ լեզուները Հայաստանում, ռուսերեն, անգլերեն, ինչ ասես կա, բայց պետական լեզու հայերենն է, ու նույն ձևակերպմամբ բերում է կրոնը, կրոնը Հայաստանում, ոչ թե Հայաստանի պետական կրոն։ Այդտենց որ վերցնես, կրոնը Հայաստանում կա նաև իսլամ, այդ մեջիթը ինչ է մարա Մաշտոցի պողոտայի վրա։ Հետո ինֆորմացիային, տեղեկությանը ծանոթանալով եկա հասա նրան, որ 1995 թվականին հուլիսի 5-ին, եթե չեմ սխալվում, անցկացվել է հանրաքվե սահմանադրական փոփոխություններով, որում էլ ըստ այդ տեղեկությունների ուրացվել է Հայաստանի առաջիկ քրիստոնյա, որպես պետական կրոն ընդունած առաջիկ քրիստոնյա երկիր լինելու փաստը։ Հետո նույն բանը հաստատվել է 2005 թվականին, հետո նույն բանը 2015 թվականին, այսինքն բոլոր նրանք, ովքեր մասնակցել են հանրաքվեին, առանց հասկանալու, այդ ծիտիկ եք դրել, ստորագրել եք, ինչ եք արել, դուք հաստատել եք, որ հրաժարվում եք, կամ ուրանում եք, կամ չեք ընդունում, կամ նորմալ եք համարում, որ Հայաստանի Հանրապետության պետական կրոնը քրիստոնեությունն է, չի։ Մի հատ ուղղակի համացանցում գրեք «Սվեդսկայ գոսուդարստվա» ու կբերի Վիկիպեդիայում կայք, որտեղ կգտնեք նաև Հայաստանը, որը, ինչքան հիշում եմ, գրած էր «Տրանսկոնտինենտալնեի ստրանը», այդ բաժնում է, ու «Սվեդսկի ստրանը» կակ в Եվրոպի, տակ в Ազիայի, այսինքն աշխարհի պետությունները, այդ էլ նոր հասկացողություն է, ես այդ էլ առաջի անգամ լսեցի, աշխարհի պետություն, Ռուսաստանը բացի բաց տենց էլ գրված է, ու այդ նոր հասկացողության մեջ, որը կրկին վստահ եմ, որ այդ դիմակահանդես կազմակերպողների գաղափարն է փայլուն, աշխարհի էլի սենց ասված, անկրոն, անաստված, հա, տենց ոնց հասկանաս, ես չգիտեմ, ու դրանց մեջ այսօր մտնում է նաև Հայաստանը։ Ուրեմն ձեր համար քրիստոնեությունը ոչ մի բան, հա? Եթե դուք շարունակեք, պիտի աշխարհիկ պետություն լինի, քահանաներ ժողովի, Հայաստանը աշխարհիկ պետությունը։ Սա հիշեք, մեկ Հայաստանը չպետք լինի աշխարհիկ պետություն։ Ոչ, Հայաստանը աշխարհիկ պետություն է։ Ֆրանսիայից թխած ինչ որ բաներով մեկ առաջ Հայաստանը լինել է եւ կա աշխարհիկ պետություն։ Չի լինելու, փոխվելու է։ Եւ լինելու է։ Չի լինելու, քահանաներ ժողովի, Հայաստանը աշխարհիկ պետություն է։ Հայաստանը աշխարհիկ պետություն է։ Հայաստանը աշխարհիկ պետությունը, Հայաստանը աշխարհիկ պետությունը։ Ինչպես նաև մի քիչ որ edge-ով իջնեք, գրածը միաձնակրատն է գոսուդարստվա, այսինքն ոչ միանշանակներ, այսինքն կրոնական, կրոնական չի, չես հասկանում, էլի, ու որտեղ գրածա, որ Հայաստանի սահմանադրությամբ առանձնացվում է եկեղեցին պետությունից, բայց դրա հետ մեկտեղ ճանաչում է հայ առաքելական եկեղեցին որպես ազգային եկեղեցի։ Այսինքն, տեսեք, այսօր որ բացեք հայ առաքելական եկեղեցի, տեսեք ինչ է գրված, գրված է կրոնական կառույց։ Նույն ճիշտ այնպես, ինչպես որ գրանցված են կյանքի խոսքը, Եհովայի վկաները ու բոլոր քրիստոնեական ճյուղավորումներն ու աղանդներն ու ամեն ինչը գրանցված է ճիշտ նույնպես, ինչպես առաքելական եկեղեցին, կրոնական կառույց, վերջ։ Դրա համար այսօր աղանդները իրենց պահում են հավասար առաքելական եկեղեցում։ Ես ասել եմ, այն ինչը խանգարում է իմ գաղափարախոսությանը, իսկ դա աղանդներն են նաև, ովքեր քարոզում են պացիֆիզմ, այսինքն զենք չբռնել, ես չանել, ինչ անել, ինչով են խանգարում իմ գաղափարախոսությանը, որտեվ ես կողմնակից եմ միլիտարիզացիայի, երկրի ռազմականացմանը, երկրի ռազմական պոտենցիալի մաքսիմալ բարձրացմանը։
ու չունենալով Հայաստանի Հանրապետությունը պետական կրոն, նպաստում է աղանդների հավասարաչափ իրավունք ունենալուն առաքելական եկեղեցու հետ, այսինքն բազմանալու ու քանակությունը հետևորդների մեծացնելու, պացիֆիզմը ավելի շատ քարոզելու, դրանով իսկ նպաստել Հայաստանի բանակի թուլացմանը, որովհետև ահագին տղա ծնված երեխաներ, ովքեր պետք է մեծանան ու գնան բանակ, պահեն, պահպանեն հայրենիքը, գնում դառնում են աղանդավոր, պացիֆիստ ու վերջ։ Հասկանում եք? Այս ասախ, ես լուրջ եմ ասում, ես վստահ եմ իմ ահագին մարդ մտորումների մեջ, ինձ թվում է մի 10%-ը սրա մասին գիտեր։ Բայց այն, որ մենք բարձրաձայնում ենք ամեն օր, որ գիտեք, մենք առաջի քրիստոնյա պետությունն ենք, ճիշտ եք, բայց մինչև երբ, արդյոք մինչև այսօր, այսինքն արդեն չեմ հարցնում, ես արդեն դրանում համոզվեցի, ես սկսելու եմ ձևավորել պահանջ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ճանաչի պետական կրոն կամ քրիստոնեություն կամ հեթանոսություն, ինչ ուզում ա, բայց Հայաստանը պետք ա ունենա պետական կրոն։ Գիտեք, ինչքան էլ ես ռեալիստ եմ, բայց կան բաներ, որ ավելի իրական են, քան կարան ձեզ թվան։ Հաճախ են մարդիկ հարցնում, ինչի համար այս ամեն ինչը Հայաստանի հետ տեղի ունենում։ Պատերազմ, ամուսինը կնոջը սպանեց, ջայլ աղջիկ կամուրջից նետվեց, պայթյուններ, սենց եւ այլ։ Ես չեմ ասում իմ կարծիքը, բայց չգիտեմ, դուք ո՞նց եք կարծում, կապ ունի դրա հետ, թե չէ, երբ պետությունը իր ողջ ռեսուրսով ու մասշտաբով կապ չունի ինչ-որ աստվածայինի հետ, ես էլ եմ ասում, կապ չունի որ կրոնի ճանապարով, քրիստոնեության, հեթանոսության, ու հասկանում եք, չկա այդ կապը, այսինքն ան աստված պետականությունը, ու դա արդեն երևի 30 տարի։ Ես ես հարցին ուղակի ինքս մինչև մարսեցի ես ինֆորմացիան, սենց կարճ ու թեթև անդրադառնում եմ, կարող եք ինքներդ բացել համացանցը, գտնել, ուսումնասիրել եւ այլն։ Սահմանադրությունն է, որ պետք է ճանաչի պետական կրոն քրիստոնեություն կամ քրիստոնեություն այս դեպքում, բացահայտ ճանաչած չի։ Ինքը ընդամենը հայ առաքելական եկեղեցին նշում է, որ մեծ դեր ունի, միտքը ես է, որ մեծ դեր ունի հայերի պատմության մեջ, հայ իրականության մեջ, ու դա ազգային եկեղեցի է։ Եթե ես սխալվում եմ, ապա ես համ խնդրում, համ պահանջում եմ իշխանություններին, ներկա նախքին բոլորին, կաթողիկոսին, հոգևորականներին, եկեղեցուն, արձագանքեք, բարձրաձայնեք, եթե ես սխալ եմ, ինձ ուղեք, ցույց տվեք ինձ որևիցե մի փաստաթուղթ, որևիցե մի օրենք, որևիցե մի հռչակագիր, հայտարարություն, ինչ-որ մի բան, որտեղ գրված է, որ Հայաստանի պետական կրոն հանդիսանում է քրիստոնեությունը կամ որևիցե այլ կրոն։ Դեռ այսքանը ես էլի բաներ կուսումնասիրեմ, որտեվ ես չգիտեմ, ես լուրջ եմ ասում, ինչքան էլ որ չեմ պատկանում ոչ մի կրոնի, իմ համար սա պակաս, շոկային ու տհաճ բացահայտում չէր, ու ես կսպասեմ հոգևորականների, եկեղեցու, մայրաթորի, իշխանության արձագանքին այս թեմային։ Մենք ունենք պետական կրոն, թե չէ, եթե ունենք, որն է ու որտեղ է դա գրված ու նշված։ Ամեն դեպքում ես կսպասեմ, ում որ կոչով դիմել եմ իրանց պատասխանին, հակառակ դեպքում դա դրա կարիքը չկարել, բայց ևս մի հաստատում է, որ հա, Հայաստանի Հանրապետությունը պետական կրոն չունի ու դուք ապրում եք ոչ քրիստոնյա պետության մեջ։ Այսքանը, լավ եղեք ու սպասենք արձագանքներին։